Բարև ձեզ, սիրելի հյուրեր։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Հուսանք, որ ձեր ժամանակը անտեղի չեք վատնել։ Այսօրվա միջոցառումը նվիրված Կոմիտասին, մենք պատրաստել ենք մեծ սիրով և պատասխանատվությամբ։ Միջոցառման նպատակն է, որ յուրաքանչյուր հայ ճանաչի իր ազգային երաժշտական մշակույթի արմատները։ Երեկոյի ընթացքում դուք հնարավորություն կունենաք ծանոթանալ նաև Կոմիտասի լուսավոր կյանքի մասին։ Համոզված ենք, որ այն երգերը, որոնք կհնչեն երեկոյի ընթացքում, ձեզ բոլորին քաչ ծանոթ է, և խնդրում ենք, որ դուք ևս մասնակից լինեք։ Սերին ներկաներ, եկեք հենց այս պահից էլ սկսենք միասին երգել։ Շատ հարմար քաղաք էր Կոմիտասի համար։ Այն Կոմիտասը ժամանեց Բեռլին, առանց որևէ համալսարան ավարտելու։ Նա արդյունավետորեն ընդունեց գերմանացի դասախոսների փոխանցած գիտելիքները և շուտով դարձավ Բեռլինի միջազգային երաժշտական ընկերության անդամ, որի հիմնադիրն էր Օսկար Ֆլայչերը։ Նա նմանատիպ ընկերության առաջին ոչ եվրոպացի մասնակիցն էր։ Այնտեղ նա հանդես եկավ հայկական ժողովրդական և եկեղեցական երաժշտության մասին դասախոսությամբ, որի ընթացքում ներկայացրեց, որ հայկական ժողովրդական երաժշտությունն ունի նախաքրիստոնեական հեթանոս արմատներ։ Բեռլինում ուսանելու տարիներին ուսումնասիրել է կոմպոզիցիայի տեսություն, հոգեբանություն, փիլիսոփայություն, խմբավարություն, մշակել է ձայնը, սովորել դաշնամուր ու երգեհոն նվագել։ Այդ տարիներին գրել է երգեր, ռոմանսներ, խմբերգեր, մշակել ժողովրդական երգեր, շատ մտերիմ էր Ռիխարդ Շմիդտի ընտանիքի հետ, վերջինս Կոմիտասի մասին գրել է. «Կոմիտասը արդեն մեծ վարպետ է, ես սպարտ եմ նրանով, զգում եմ, որ ապրում եմ և ապրելու եմ Կոմիտասի մեջ»։
Տեբլուսին գրել է. Եթե Կոմիտասը գրեր միայն Անտոնին, այդ էլ բավական կլիներ նրան խոշոր արվեստագետ համարելու. Ես զարմանում եմ, որ 25 տարի սրանից առաջ փոքրիկ Հայաստանը տվել է մի Կոմիտաս, որի ստեղծագործություններն իրենց գեղարվեստական կառուցվածքի և արժեքի տեսակետից հազիվ կարելի կլիներ սպասել Ռուսաստանի խոշոր կենտրոններում ապրող նույն ժամանակի ամենահայտնի ռուս կոմպոզիտորներից Միխայիլ Գնեսին։ Ոչ ոքին չի կարող մեղադրել չափազանցության համար, եթե ես ասեմ, որ Կոմիտասի այդ համերգը Փարիզում մի հեղաշրջում էր և իր հայտնությամբ զարմացրեց մեզ, ներկաներից ոչ ոքի բացառյալ նոր գիտակների պատկերացնել չի կարող այդ արվեստի գեղեցկությունը, որը ըստ էության ոչ եվրոպական է, ոչ արևելյան, բայց եզակի է իր տեսակի մեջ։ Հայ ժողովրդական երգը Հանձինս Կոմիտասի գտել է իր ամենացայտուն վարպետին, նա ուսանելի է շատ տեսակետներից և հայ երաժշտության զարգացման նախանձախնդիր ամենվող, նախ պետք է լիովին ուսումնասիրի և հասկանա Կոմիտասին և ապա միայն սկսի ստեղծագործել։ Տաս Վարդապետ։ Oh, boy.
մտածում եմ, որ պիտի անենք ամեն ինչ, որ մեր երեխաները, թորնիկները լսեն այսպիսի երաժշտություն, ճանաչեն, երգեն, իմանան այդ երգերը։ Ուշադիր լինենք մեր ընտանիքներում ինչ երաժշտություն են լսում մեր երեխաները։ Շնորհակալություն։